Որպես քաղաքացիների հանդեպ վերաբերմունք եւ այլն, այլ, որը միտված էր ծառայության, որակի մատուցող ծառայության, որակի բարձրացում ընդհանրապես, որևիցե անձնական կամ ինչ-որ շահագրգռվածությունից չի բխել, բնականաբար դա ոստիկանության պետի որոշումն էր եւ կայացվել է որոշումը։ Իսկ ձեր վարչությունը ինչ նոր մոտեցումներ է որդեգրում, որպեսզի առավել արդյունավետ դառնա քաղաքացիների հետ աշխատանքը։ Մոտեցումները միշտ հանրային ծառայության մատուցման բնագավառում զարգացող գործողություններ են ցանկացած առումով, եթե մի պա հետ կանգնես եւ չփորձես առաջ գնալու, բնականաբար կունենաս խնդիրներ։ Բնականաբար ամենաառաջինը կառավարման բնագավառում առաջինը պետք է լինի նախ սովորեցրու, հետո պահանջի։ Հիմա իմ մտածումը, ես որպես նոր վարչության պետ հետևալ մտածումն եմ ցուցաբերել, եթե նախ առաջինը կլինեն ազնագրային ծառայությունում նոր նշանակումներ, ենթադրենք փոփոխություններ, ամենաառաջին էֆեկտիվ մտածումը նա է, որ որոշակի ժամանակ, մինչև այսինքն ենթադրենք նյութերի նախապատրաստման փուլում, աշխատակիցը, նոր ընդունվող աշխատակիցը անցնում է որոշակի փորձաշրջան, այսպես ասած, տեխնիկական առումով, որովհետև ծառայությունը սպეციფიկ ծառայություն է եւ միանգամից հրամանագրվելուց հետո անցնել աշխատանքի կառաջացնի որոշակի խնդիրներ, բնականաբար սովորեցնում ենք իրավական ակտերի առումով, տեխնիկական առումով, որոշակի փորձաշրջան անցնելուց հետո քաղաքացին նոր ընդունվելուց կունենա պատճառ մակարդակի գիտելիքներ։ Կարող եմ վստահորեն ասել, որ կոռուպցիոն ռիսկերը նվազել են ձեր համար։ Կոռուպցիոն ռիսկերի նվազեցման համար բնականաբար միշտ քայլեր կատարվում են։ Կոռուպցիոն ռիսկի նվազեցման հիմնական գրավականներից մեկը նաև մատուցվող ծառայությունների եւ իրավական առումով, եւ ժամկետների եւ գումարների առումով պարբերաբար մեր կողմից տարածվում են նաեւ հայտարարություններ, ինչու՞ չէ նաեւ ամեն 3-7 Skype ծառայության միջոցով քաղաքացուն մատուցվում է, մատուցվելուց բացի նաեւ քաղաքացուն տեղեկացնելով, նաև դա մենք զանգվածային լրատվության միջոցներով տեղեկացնում ենք։ Այսինքն, ինչ հարցացած քաղաքացին եւ դրանից հետո մենք ինչ պատասխանեցինք։ Դա նաև կոռուպցիոն ռիսկերի նվազեցման ուղղված գործողություններ են, որ եթե իրազեկված է քաղաքացին եւ փակ չի ծառայությունը, բնականաբար դա ամենաառաջին խտանիշ գործոններից մեկն է, որովհետեւ այսօր քաղաքացին պատրաստի գնում է ազնագրային ծառայություն, ասում է՝ բարև ձեզ, ես տեղյակ եմ, որ նույնականացման քարտի արժեքը այսքանը, կենսաչապական տվյալներ պարունակող ազնագրի արժեքը այսքանը, պետք է դիմեմ ծառայության համար, արագ ծառայության համար արժեքը այսքանը, վերջ, չի կարող այստեղ արդեն մեկ այլ կոռուպցիոն ռիսկ տեղ ունենալ, եւ եթե նույնականացման քարտի արժեքը օրենքով սահմանված է այդքան, կենսաչապականին այդքան, կառավարության որոշումով սահմանված են գնաչապերը, ասենք արագ ծառայությունից օգտվելու, բնականաբար իրազեկված լինելով հենց իրենից փորձեն այլ գումարի չափ առաջարկել, բնականաբար նա կվկայակոչի իրավական ակտը, կվկայակոչի մեր տրված պարզաբանումները, եւ դա ամենամեծ կոռուպցիոն ռիսկերի նվազեցումը, որը տենդենս է, շարունակվում է, մենք չենք դադարել, նույնիսկ բացի Skype ծառայությունից զանգվածային լրատվության միջոցներով մեր կոմից հայտարարություններ են տարածվում, հարցեր են հղվում էլեկտրոնային հարցերն ենք պատասխանում, իմ ծառայությունը բաց է, նույնիսկ քաղաքացին ամիջապես զանգում է ինձ, ես եմ ամիջապես ցանկացած օր, ցանկացած ժամի իմ դուրը բաց է, քաղաքացին գալիս է առանց սպասելու իմ ընդունարանում, առանց սպասելու թույլտվություն ստանում, մտնում է իմ մոտ, իմ հարցը, ես պատասխանում եմ իր հարցերը, այնպես որ ամեն ինչ արվում է կոռուպցիոն ռիսկերի նվազեցման համար։ Հենց այդ ամենը ուղղված է կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանը եւ ծառայության մատուցման որակի բարձրացմանը։